իմ սիրուններ, նախքան վիդեոյի հիմնական մասին անցնելը, հրավիրում եմ մեկ րոպեով բոլորի ուշադրությունը, որովհետև ուզում եմ ձեզ ծանոթացնել խոհարարական մի նոր ու շատ ստացված ալիքի հետ։ Ես գիտեմ, որ մենք հայ կանայքս ու աղջիկները խոհանոցի սիրահար ենք, սիրում ենք համեղ կերակրել, սիրում ենք հպարտանալ մեր պատրաստած կերակուրներով, այնպես որ գարնեի ալիքը ձեզ համար իսկական բացահայտում կլինի, որովհետև ոլորտի մեջ ինքը լավագույններից է։ Գայանը ցույց է տալիս պատրաստել ամենահեշտ ու ամենաարագ կերպով քաղցրավենիքներ, հետաքրքիր նախաճաշեր, որովհետև ինքը նախաճաշեր պատրաստելու սիրահարը, եւ այդ ամեն ինչը բացատրում է այնքան մաչելի, որ անգամ երեխան հանգիստ կարող է գլուխ հանել ու սկսել պատրաստել։ Ալիքը շատ դուր կգա այն կանանց ու աղջիկներին, ովքեր սկսնակեն, նոր են, հա ասենք նոր եք հարց գնացել, ուզում եք ձեր շնորհքը ցույց տալ, ուրեմն միացնում եք գարնեի ալիքը, ընտրում եք ձեզ համապատասխան բաղադրատոմսը եւ մի քանի րոպե շդևեր եք պատրաստում ու բոլորին հիացնում։ Ես ալիքի լինկը կթողնեմ նկարագրությունների բաժնում, ինչպես նաև մեկնաբանությունների բաժնում։ Գայանեն, կարծում եմ ձեզ որպես աղջիկ նույնպես շատ դուր կգա, որտեղ շատ պարզ, հասարակ ու համեստ աղջիկ է, իր գործի սիրահարն է, ու կարծում եմ, որ իր վիդեոներում ամեն մեկը կգտնեք այն բաղադրատոմսը, որը չէ դիմանա ու կասեք, չէ, ես այսօր պիտի պատրաստեմ սա։ Շնորհակալ եմ ուշադրության համար, հուսամ, որ մենք միախմբած կօգնենք գայաններին իր ալիքը էլ ավելի մեծ ենթուզիազմով առաջ տանել։ Ողջույն սիրելիներս, այսօր Աննա TV-ի եթերում մի փոքր անսովոր տեսանյութ է, որովհետև այսօր լինելու է, կարելի ասել, unboxing, իսկ ինչու և ինչ պետք է անենք, հիմա ես ձեզ կբացատրեմ։ Ինձ ԱՄՆ-ից հասել է այսպիսի հսկայական ծանրոց։ Ծանրոցը հասել է իմ հետևորդուհու Մարիաննայի կողմից։ Իմ հետևորդուներից Մարիաննաները, չգիտես ինչու, միշտ առանձնանում են ծանրոցներ ուղարկելով։ Դուք կհիշեք Մարիաննային Գերմանիայից, որ մի քանի անգամ ինձ ծանրոց է ուղարկել։ Իսկ այս անգամ Մարիաննան Ամերիկայից է ուղարկել ծանրոցը։ Սա երևի թե իմ ստացած ամենամեծ ծանրոցն է, և թեպետ ես մի փոքր տեղյակ եմ, թե ինչ կա ներսում, որովհետև Մարիաննան ինձ պատմել է, ցույց է տվել մի քիչ, բայց ես էլ ձեզպես անհամբերությունից ուղակի վառվում եմ, ուզում եմ արագ բացել ծանրոցը և անցնել զննմանն ու քննմանը։ Գնացինք։ ծանրոցը փակված է շատ լավ ու ապահով, մի քանի րոպե չաչարվելուց հետո այն արդեն բացված է։ Եվ ես արդեն տեսնում եմ այն, ինչ որ դուք չեք տեսնում, բայց շուտով կտեսնեք, սպասեք։ Ուրեմն, եկեք սկսենք հերթով, շարքով, կարքով։ Առաջին բանը, որ ուղարկել է Մարիաննան, դա կարծեմ թե շապիկներ են, եթե ես ճիշտ եմ տեսնում, իրենք մի քանի հատ շապիկներ են, ոնց որ թե 3։ Տեսեք, ասում եմ, չէ, ես տեսել եմ մի քանի բան, բայց չեմ հիշում, որովհետև այսպես խառն էր ամեն ինչ ու չեմ ֆիքսել։ Հաջորդը, եկեք ես ձեզ ցույց տամ այս հետաքրքիր իրը, որը ես առաջի անգամ տեսա Մարիաննայի ցույց տալուց։ Այսպիսի սիլիկոնե, ինչ ասեմ, ջուր լցնելու հարմարանք, որ եթե հանկարծ երեխայի գլխին կպնի ջուրը լցնելիս, երեխան ցավ չզգա, ինչ ասես, որ չեն մտածի։ Կարծում եմ հրաշալի եմ, շատ գեղեցիկ։ Ես ինչի շատ չեմ ուզում մանրանան, որովհետև այստեղ շատ բան կա ու ուզում եմ վիդեոն այնքան էլ երկար չլինի, որ ձանձրանաք, դրա համար սկզբում կներկայացնեմ, հետո արդեն կխոսեմ իմ էմոցիաներից։ Այստեղ դուք տեսնում եք Արտաշեսի համար շատ մի հատ սիրունիկ, ինքը արդեն իմ իջայլած քնից արթնացել ու ինձ ամիացել, շատ սիրունիկ շապիկ, որ ես մեծ սիրով իրեն կհակցնեմ անպայման աշնանը։ Ոյ, մի հատ խնդրում եմ, նայեք ես հրաշքին, նայեք ես հրաշքին, ուղակի խոսքեր չունեմ ասելու, ուղակի նայեք, նաև խենթանալու բան է։ Ամեն դեպքում Ամերիկայում կա են, ինչ որ էստեղ ես չեմ հանդիպել, հա, տեսականին ոնց էլ չլինի տարբեր է ու շատ հաճելի է այնտեղից ստանալ ինչ-որ գեղեցիկ, տեսեք, միջայլուց առյուծ իմ սիրած կենդանին է, և ես սիրում եմ մանավանդ մանկական շորին մեջ սիմվոլիկա, հա, առյուծի հետ կապված, այսպես, սրանք էլ կարճատև բոդիներ են։
Դիտեք, ստեղ ովքեր են գալիս։ Արտաշ է սիրունը։ Բա։ Մեր մալիշի համար է, դիտես։ Դա։ Այո, բախոս է, նա տրապատուլի։ Տրապատուլի։ Այո, տրապատուլիներ են, եւ այստեղ կա եւս մի տրապատուլի, մի հատ տեսեք։ Էմոր ուղակի խենթանալու բան է։ Դա լապանալու, դա ներիշան։ Ես հիմա կհասնեմ, կհասնեմ, ինքը գիտի, որ այստեղ իր համար է բաներ կա, անհամբեր սպասում է։ Եկեք ձեզ ցույց տամ այսա։ Փափուկագույն մի հատ ուղակի, եթե ես ճիշտ եմ հասկանում, ինքը երեխայի տակը գցելու համար է, որ այսպես փափուկ պարկի։ Մանավանդ այնպիսի սեզոնի, ինչպիսին է աշունը, ձմեռը, շատ տեղին կլինի, կարծում եմ։ Ինձ ոչ շատ դուր գալի, կարող է ես քնեմ վրան, չգիտեմ։ Այն նախանձեմ եւ չտամ։ Այստեղ գալիս է մեզ մոտ։ Տեսեք, հիմնական սիրուն է։ Լեզվոզնիով նայ։ Եվ այստեղ մեջտեղում ուտավոր երեքն են, մեկը մեկից սիրուն են ու շատ հարմար են, կարծում եմ, որովհետև ցեպը մինչև ոտքը գալիս է, որպես շատ ավելի հեշտ կլինի հագցնել երեխային առանց իրեն դիսկոմֆորտ պատճառելու։ Ես որոշեցի այս վիդեոն առանձին նկարեմ, որովհետև հասկացա, որ ինքը բավականին երկար է տևելու, ու մտածեցի, ինչու ոչ, շատ են սիրում unboxing վիդեոներ նայել, իրենց հետաքրքիր է ծանրոցներ բացել, եւ ում որ հետաքրքրի, կարող է այս առանձին վիդեոն դնել ու հանգիստ նայել, առանց vlog-ը առաջ տալու, հետ տալու, մի խոսքով։ Հագուստը բամբակի է, դա զգացվում է միանշանակ։ Մարիանան ինձ ասեց, որ պիտակները ինքը փոկել է, տեսեք, որովհետև երկրից երկիր, հա, մանավանդ այս ծավալի բան փոխանցելուց խնդիր է առաջանում, հա, արդյոք բերելես վաճառքի համար, թե ինչ է դրա համար ինքը պիտակները փոկել է, որպեսզի նման խնդիր չլինի։ Շատ սիրուն է, վրան ընձուղտներ են, փղեր, ամպիկներ, մի խոսքով, լրիվ մանկական թեմատիկա։ Կարծես ես ոչինչ չեմ տեսել, անկեղծ եմ ասում, ոչինչ չի հիշում։ Լսեք, ինչ լավն է։ Ամառը։ Եվ որ հագցնես ու սկսես գզգզել։ Հասնում ենք, հասնում ենք արևս, քիչ մնաց։ Что? Малиночки? Մալինասկի։ Բայնա, ա, քո համար նասկի ոնց է չեն կգտնենք։ Տեսեք ինչ հետաքրքիր բան է սա։ Ինքը երեխային մեջը դնելու համար է, որպեսզի քնելուց այսպես նախ ոտքերը շատ չշարժի, իրեն խանգարի, եւ երկրորդն էլ այսպես տաք ու ապահով առանց ծածկ, ու բացվելու հանգիստ քնի։ Տեսեք։ Շատ լավ էլի հաճելի մատերիալա։ Տակ, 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 անցնենք առաջ։ Հաջորդի մեզ մոտ գալիս է այս մի հրաշքը։ Տեսեք, ինձ նույնպես շատ է դուր գալիս, ընդհանրապես Մարիանա ջան, ես քեզ էլ ասեցի խոսելիս, հիմա էլ եմ ասում, մեր ճաշակները համընկնում են, եւ դու գնել ես այն ամեն ինչը, ինչը ես անձամբ կգնել, այ անկեղծ եմ ասում։ Так, այստեղ գալիս է այս տեսակ ինչ-որ մի բան, ինքը կարծես թե պիլոնկա է, հա, եթե չեմ սխալվում, այսպես բամբակյա նու, ամոչ լինում են քարակուսի ուղանկյուն, ասեմ, երեխայի տակը գցելու համար, էլի կարծես թե 4 հատ է, թե 3 հատ, թե մի խոսքով էսպես, տեսեք, 4 հատ է կարծեմ։ Էլի շատ, շատ, շատ փափուկ մատերիալա։ Հաջորդը մեզ մոտ գալիս է էսպիսի կոմպլեկտ։ Դեսիկ։ Ուղակի խենթանալու բան է։ Չի հատաշե սիրունա։ Արտաշես այնքան ձեզ բարի ժպիտով ա նայում հիացած։ Բա։ Իրան էլ ա հետաքրքիր, ինքը շատ շատ ա սիրում ձեզ բարի։ Շապուչկա դա։ Սա սրբիչանման մի բան ա, որ ծնողները կարող են գցել իրենց ուսի երեխային գրկելիս, որ եթե երեխան փսխի կամ չգիտեմ ճաշիկ օտաբերանը եւ այլն, ձեր շորը չկեղտոտվի։ Ասենք շատ հարմար ա, մանավանդ եթե ուզում ես ինչ-որ տեղ գնալ, արդեն հագնվել ես, մեկ էլ երեխան ուզում ա ինչ-որ բան ուտի, այդ դեպքում հրաշալի է։ Լիացրան այդ։ Լավնա բան։ Սա կարծես թե լիացյալը։ Հա, նու ավելի շատ արդյուծա, քան ծիգը, բայց շատ սիրում բանը, շատ հավես, չգիտեմ։ Փափուկ։
կամ սրբիչ է, կամ ծածկոտ, ինձ թվում է ծածկոտ, եթե չեմ սխալվում, Մարիանան ասաց, որ ծածկոտ է։ Հա, հա։ Հաջորդը։ Մեզ մոտ գալիս է այսպիսի բոդի։ Էլի շատ հաճելի, այսպես փափուկ սրբիչի մատերիալ ոնց որ լինի։ Սիրունիկ տաքսաներով։ Հաջորդը, ես ինչու եմ մի քիչ տապում, որտեղ Արտաշեսը սպասում է իր պարագաների, ես ուզում եմ հասնել դրան։ Տեսեք։ Սա դինոզավրիկներով է, ու գույնն էլ այն սրտով շատ, ու տեսակն էլ այն սրտով։ Ես այս, որ մինչև վերջ գալիս է, դրանք շատ հարմար են, Արտաշեսի փորձից գիտեմ, ու ցեպերն էլ այնպես նուրբ արված, տեսեք, հետևի կողմից փակ է, որ երեխայի մաշկին չկպնի։ Ամեն ինչ մտածված։ Թաթիկներին հագցնելու համար։ Թաթիկներին հագցնելու համար Սիրունիկ ինչ են ասում սրան, որ իմանամ կասեմ։ Մի խոսքով դուք հասկացաք, որպեսզի երեխան իրեն չճանկրոտի։ Հաջորդը։ Գլխարկներ։ Տեսեք։ 1, 2, 3 Շատ Սիրունիկ են, գլխարկները հաստատ պետք կգան մանավանդ լողանալուց հետո։ Հա, Սիրուն են, չէ՞ բադես։ Մամային էլ շատ դուր գալիս։ Այա դու ծայնի։ Հա, հասնում ենք Մերդեմ ջանին։ Այստեղ էսպիսի էլի բոդիա, շատ Սիրունիկ ու շատ փափուկ։ Так. Էսպիսի բոդի, նո սա ավելի շատ պիժամա է, կարծում եմ։ Քնելուց է հարմար հագցնել։ Չեմ պատկերացնում, այսքան բուջուրիկ են ծնվում իրենք, չեմ պատկերացնում, արդեն մոռացել եմ։ Այստեղ այս տեսակ սրբիչ, ինձ թվում է սա սրբիչ է, սրբիչ է։ Տեսեք գլխի տեղը, որ գլուխը ծածկես չմրսի, ուրիշ ինքան Սիրուն է, շատ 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 Սիրուն։ Մարիանան ուղարկել է միանգամից 3 հայերեն ասած ծծակ, այդ բառը այդքանից դուր չի գալիս զուտ հնչողությամբ։ Սոսկա, Արտաշես ասում է մամա չէ, սոսկա է, այո սոսկա է։ Հա, ոչ լացի մեր մալիշը։ 0-6 ամսական երեխաների համար է նախատեսված։ Բոլորն էլ Սիրուն են, տեսեք վրայի նկարները։ Հա, Մերնեմ ջան։ Так, անցնենք առաջ։ Սա Արտաշեսի համար է նուարկի։ Да, это тоже для меня подходит։ Ուիշտ այն ձրախասնում, որ ինքը մի փոքր մեծ, Մարիանան շատ հեռատես է գտնվել, քանի որ այս տարի ամառ ընդհանրապես մենք դուրս չեն գալիս։ Մյուս տարի սա հաստատ իր հակը լինելու է, ու ինքը կակրաս կհակնի Չիկորի, որտեղ շատ սիրուն է։ Մարիանան չի մոռացել նաև Խորենին, եւ ուղարկել է Խորենի համար այսպիսի, տեսեք, վերնասկետ, ինչ է սրան ասում։ Դրան բաբշե պոլո են ասում, դա չէ, պոլո ֆիրմայան։ Ֆիրմայան, բայց այնպես ոչ Pampers-ն է, այնպես էլ իր անունն է։ Պոլո։ Խորենը անպայման կփորձի, ես նաև կտեղադրեմ այն բաները, որոնք կարող են փորձել, կփորձեն եւ կտեղադրեմ վիդեոյին, որ դուք էլ տեսնեք ինչպես է նայվում։ Իսկ թվում է Խորենի հակը կլինի, մենք դա կսկսենք, Սիրունը։ Խորենը հավանեց Մարիանա ջան, Մարիանան ասում է, որ շատ շնորհակալ եմ։ Հուստուներ Մարիան։ Շատ զգացված է։ Որնի համար առհասարակ շատ կարևոր է ուշադրությունը։ Ինքը դրանից այնքան է շոյվում, որ արդեն չգիտեմ։ Այստեղ Մարիանան ուղարկել է ինձ հղիների համար նախատեսված տրիկո, ասեմ, թե լասինա ասեմ, մի հատ էսեք ինչ գեղեցկություն է։ Ինքը ձիք է թվում, բայց Մարիանան ասեց, ես չպատկերացրեցի, որտեղ իրոք կադրում ձիք էր թվում, բայց այնքան փափուկ մատերիալ է, ես սա մեծ սիրով կփորձեմ ու նույնպես ձեզ ցույց կտամ, որ միասին հասկանանք։ Դա ունի նաև իր վերևը, հա, այսպես ասած, խնդրեմ, երկարավուն գալիս է, որպեսզի ծածկի, ու վրան թաթիկներ, ինչ որ մեկի թաթիկներ, էլի ուղակի աննկարագրելի փափուկ մատերիալը։ Շատ սիրուն է, Մարիանա ջան, ես նույնպես շատ-շատ հավանեցի։ Այստեղ այսպիսի էլի պիժամը չկա, կարելի ասել իրեն, շատ սիրուն։
Շատ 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 սիրում։ Այնքան ասեցի շատ շատ շատ, բայց իրոք էլ ինչ բառով ասես, եթե ոչ շատ։ Նոսոքներ։ Եթե կարող ես ասել։ Հա, մալիշին կսազի։ Դա։ Շատ սիրում եմ։ Հա։ Դա։ Տեսեք, հո, Արտաշեսը շատ ա ոգևորվել։ Եվ այստեղ կան փոքրիկ երես սրբիչներ։ Էլ երեխայի համար։ Որ ասենք դեմքն ես լվանում կամ չգիտեմ, թեկուս եթե երեխան հետ ա տվել, կարող ես արագ-արագ մի հատ տեսեք ինչ սիրուն գունային գամայա։ Չէ՞ խոր։ Շատ։ Ասա ինչ ճաշակով ամեն ինչ։ Հա։ Տակ։ Ես արդեն հոգնեցի Մարիանա ջան։ Այստեղ տակ ամենա գտնվում ավելի համով կոմպլեկտ։ Այն բոլորը հա տրապատուլի։ Ես ես որ տեսա վիդեոյում, ուղղակի եմ որ մի գլխարկի վրա է պամպոնջի գնայի։ Շատ սիրուն ամեն ինչ։ Ես դեռ չեմ բացի, բայց ոնց որ հասկանում եմ մայջկայա, նո բոդիա նման։ Հա, հետերը նկարած։ Բայց խնդրեմ, շնորհակալ եմ։ Այստեղ այսպես շալվարիկա նման մի բանա բոդիա, վրայից ինչ որ գոքնոցիկ է գալիս։ Գլխարկ, մի խոսքով, մի հատ հրաշք կոմպլեկտ։ Հրաշք։ Այս էլ էս, եւ այստեղ մնաց մեզ այս հատվածը, որը Մարիանան այդպես դրել է առանձին տուփի մեջ։ Եկեք ես իրեն բացեմ, Արտաշեսի աչքերը 4 եղան, ինքս բացումա տեսնի ինչ կա դրա մեջ։ Ուրեմն, սրա մեջ Մարիանան ուղարկել է այսպիսի կրեմ, Մարիանան ասաց, որ ինքը սա օգտագործել է իր երեխաների համար, ասենք նորածինների տուտուզիկը, երբ որ կարմրում է կամ ինչ որ հարվում է, հա, մարմնի ցալքերը, ինքը հրաշալի կերպով օգնում է, Մարիանան ասաց, որ շատ լավ բան է ու ես սիրով այն օգտագործելու եմ, վստահ եմ, որ պետք է գալու։ Այստեղ Արտաշեսի համար Մարիանան ուղարկել է զարգացնող խաղեր, հետաքրքիր։ Ես այդ եմ փոխանցեմ, այստեղ ինչ-որ ներկելու բաներ կա, հա, կարծ։ Հա, ասում այս իմ համարը խնդրեմ, սա քեզ են ուղարկել։ Այստեղ ուղարկել են նաև քո համար Արտաշեսս այսպիսի հեռախոս։ Հիմա ես քեզ կփոխանցեմ գանձես, այստեղ տարբեր զարգացնող թվեր հաշվել եւ այլն, եթե տեսնեք, ահա։ Եթե դա ուղի խա։ Անպայման մենք վլոգում այդ մանրամասները կտեսնենք։ Եվ այստեղ Արտաշեսին նաև ուղարկել է այսպիսի զարգացնող էլի գեղեցիկ նկարչական գրքույկ։ Խնդրեմ սիրելիս, կարող ես գնալ խաղալ։ Հա, չէի բանկա մի գնա։ Այստեղ այսպիսի զարգացնող կարտիճկաներ են թվերով եւ տարերով։ Մենք միասին կսովորենք, թվերը գիտի, տարերը պետքա վերամշակենք։ Ձայնս կտրվեց։ Եվ այստեղ արդեն գալիս է քարծրավենիկ։ Ուրախացավ, ան։ Քարծրավենիկ, որը էլի սիրով կփորձարկենք վլոգներում, դուք կտեսնեք, հա, որովհետև հավաքեց ու գնաց։ Իրա բանն է սպասում։ Հա, իրա այնքան համբերատար սպասեց, մինչև իրա պայուկը ստանա։ Սրանք էլ են քոնը։ Գնա այդ բան, լավ սպասեք, տանը չջիտի։ Սրանք վլոգում կփորձարկենք։ Ահա։ Մենք նորանի բան եստեղ։ Հո, քաղցը։ Դու նստեղով ավելցնելու։ Մի խոսքով։ Էսպիսի unboxing եղավ։ Հայերեն բառը համարժեքը չեմ գտնում unbox։ Բացում եղավ, այնպես ասած, արկղի բացում եղավ։ Ինչ ասեմ, վերջում պիտի ասեմ էլի ու էլի իմ շնորհակալական խոսքը։ Թեպետ ես Մարիաննային արդեն ասել եմ, բայց ես Էլի ու էլի կասեմ, ես միշտ զարմանում եմ, ինչպես կարող է քեզ ոչ արյունակից մարդը այսքան մեծ նվիրումով, այսքան մեծ սիրով, այսքան մեծ պատասխանատվությամբ քո համար պատրաստի նվերներով լի արկղ։ Քանի կան բարի մարդիկ, քանի կան ազդիվ մարդիկ, մարդիկ, ովքեր ապրում են ոչ միայն իրենց նեղ կյանքով, այլև փորձում են օգտակար լինել կամ փորձում են ուրախացնել մյուսներին, ուրեմն աշխարհը այդքան ժամանակ կշարունակի գոյատևել։ Շատ շնորհակալ եմ Մարիաննաս, քեզ ջերմ աչիկներ եմ ուղարկում։ Դու իմ կարծում եմ խորենի եւ Արտաշեսի օրը հաստատ տոն սարքեցի։ Վստահաբար մենք այսօր ամբողջ օրը ունենալու ենք դրական լիցքեր ու անընդհատ այսպես նայելու ենք ուրախանանք, մի խոսքով։
մանկական իրերը իմ թուլությունն են։ Քեզ էլի ու էլի լիքը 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 պաչիկներ, իսկ ձեզ սիրելի հանդիսատես, ուզում եմ ասել, սիրելի վլոգադիտողներ, սիրելի ալիքադիտողներ, շնորհակալ եմ, որ այս րոպեները անցկացրեցիք ինձ հետ։ Հուսամ, որ ձեզ նույնքան հետաքրքիր է, նույնքան հաճելի ու դրական էներգիա ունի, որքան ինձ համար։ Մերսի շատ դիտման համար, լայք դրեք, եթե հավանեցիք վիդեոն, իսկ մենք կհանդիպենք, երբ որ կհանդիպենք, պակա-պակա։